Մենք ունենք թշնամի։ Մենք ունենք թշնամ բարի դեմքով թշնամի։ Երկու տեսակ։ Մենք ունենք թշնամի դրսում, ակնհայտ։ Մենք ունենք թշնամի ներսում, ամեն ինչ անում է որ երկիրը ստաբիլ չլինի, որ թալանը փրկեն։ Մենք ունենք բարի տեսքով թշնամի։ Դա այն երկիրը եւ երկրներն են, ովքեր շահ ունեն, որ Ադրբեջանը առաջ ընկնի եւ ոչ թե Հայաստան։ Դուք լավ գիտեք ու մասին է խոսքը, գլխավորներից մեկը ով է։ Հետո ես մի հատ բան, Ժորժ ջան, տեսեք, այս մասին ոչ մեկ չի խոսում, հետաքրքիր է, ես մեր բաներից եմ, քաղաքագետներից, այդ ռազմագետներից, այդ մեր բաներից եմ զարմանում։ Ախր ստե գաղտնիք բան չկա, ուղղակի ժողովրդին պետք է ասեմ, որ ժողովուրդը հասկանա։ Մի հատ ես բան ասեմ ձեզ։ Հայաստանը գտնվում է հապկի մեջ, հապկ, հապկ մապկ, ես իմ ելույթի վերնագիրը, որ չմոռանամ, կամ նա կարևորը, Հայաստանը հապկի մեջ է, հապկի, ու մենք բողոքում ենք, թե ինչու ենք մենք հապկի մեջ, այո, պետք է շուտ բողոքենք, սկի մեջը չմտնենք, բայց հիմա մենք հապկի մեջ ենք, ճիշտ է, ճիշտ է, ով է ուզում եվս լինի հապկի մեջ, և ով է ուզում եվս օր առաջ ում մտցնի հապկի մեջ, ասեմ, Ռուսաստան կներեք, Ռուսաստանը օր առաջ ուզում է հապկի մեջ մտցնի Ադրբադրջանին, ինչի, դե իրան ձեռա տալի, ավելի ախպերական, ավելի նաֆտոտ, ավելի գազոտ, ոնց ասեմ, իրար հետ լավ համագործակցում են, դե փորձեր արել է Ռուսաստանն, ես չի, սա ես հիմա չեմ մոգոնում, շատ փորձեր արել, Հայաստանը դեմը արել է, որովհետև հապկի մեջ ցանկացած մասնակից կարող է բլոկադա անի, որ երրորդ անձը, որ ուզում է անդամ դառնա հապկի, չկարողանա դառնա, ու Հայաստանը բլոկա անում, բացի նրանից, որ ռուսը դա ուզում է, Ադրբեջանը, Ադրբադրջանը, ասենց ասեմ, ավելի է սազում իրանց, օր առաջ ուզում են անդամ դառնան հապկի, որովհետև նրանց ընկերները այնտեղ են, Բելարուս, Սպիտակ թուրքեր, չգիտեմ ովքեր, ովքեր, դու գիտեք ինչի մասին է խոսքը։ Այսինքն ռուսը ուզում է հապ մտցնի Ադրբեջանին, Ադրբեջանը ուզում է հապ մտնի, եւ մի պարագակա, որ դա նրանց խանգարում է, դա Հայաստանն է, որ հապկի մեջ է եւ մերժում է։ Հիմա ստե հարց, եթե Հայաստանը դուրս եկավ հապկից, ի՞նչ է կատարվելու հապկի հետ, ո՞վ է մտնելու հապկ, ու օր առաջ մտնելու է Ադրբադրջանը հապկ, ստորագրելու են մի օրում, գնալու է ստորագրել եւ հապկի անդամ, եղավ հապկի անդամ, ի՞նչ է կատարվելու այնտեղ, դու պատկերացնում ես դա, եթե մենք հիմա մեր մեզ բարեկամ այդ սպիտակահեր կապուտաչիա թուրքերին, որ ասում ենք եկեք օգնենք, օգնեք հապկենք, նրանք չեն ասում, դու կարծում ես Ադրբեջանը, որ ասի եկեք օգնենք, նրանք չեն ասելու, մտնելու են երկիրը կիսեն, ու նրանք մենակ չեն լինի, մտնելու են Ղազախստան, Մազախստան, Բելարուս կողմերին կանգնած սաղով մտնելու են, ասեն Ադրբեջանը ճիշտ է, ճիշտ ենք անում, ու այն ժամանակ Ամերիկան է ձեզ գալու օգնի կամ մեզ, Ժորժ ջան, մի փոքր երևակայությունը, մի փոքր ասենք այդ լոգիկական այդ քայլերը բերեք, մտածենք, տեսնենք ինչ ենք ասում, երբ մենք գոռում ենք, ասում ենք հապկից դուրս գանք, ասենք այսօր ստորագրենք վաղը դուրս գանք, չենք հասկանում, որ ինչ անտեղ կատարվելու, մենք հո գիտենք, որ Ադրբեջանը սպասում է այդ քայլին, ռուսը նույնիսկ սպասում է այդ քայլին, հասկանում եք, նրանք չեն կարող հային հանեն գցեն դուս հենց ընենց, բայց ավելի ուրախ կլինեն հայը իր ձեռով դուրս գա, որ Ադրբեջանին մցնեն, դու կապերը, ես Փաշինյանի վիդեոն եմ տեղադրել իմ կայքում 2016 թվին, եթե չեմ սխալվում, մարդ արդեն ասում էր, այդ հապկը մտել ենք, ինչ անենք, Բելարուսը, Ղազախստան, Ադրբեջանի ընկեր, ամեն օր զենք են ծախում, մենք էլ ընդեղ ենք, որ մի հատ հապկին ասենք եկեք օգնեք, չեն գալու, այն մարդը այն ժամանակ գիտեր, բայց մի առ ժամանակ նա հասկանում է, որ Հայաստանը դուս եկավ, այդ արգելակն, այդ արգելակն է, որ Ադրբեջանը մտնելու է այդ հապկ, ու երբ մտավ հապկ, այդ սովետի պատմությունը, որ ես միշտ ասում եմ, այդտեղից սկսում է, երբ Ադրբեջանը մտնում է հապկ, սկսում է սովետ, սովետ 2.0, դրա համար, Ժողովուրդ ջան, խնդրում եմ, գիտակից ձևով մոտեցեք հարցին,
Հայաստանը լավ հարթակում է աշխարհի մակարդակով, բայց Հայաստանը այնպես չի, որ ոնց ուզի, երբ ուզի անի, հապկի հարցով միշտ հիշեք, հապկը, եթե Հայաստանը հապկից դուրս է գալիս, փոփոխություն է լինելու ի օգուտ ադրբադրջանցիների։ Հասկանում եք։ Իսկ այնպես չի, որ Հայաստանը հապկի մեջ է, չի կարող դիմի ՄԱԿ-ին։ Իսկ այնպես չի, որ Հայաստանը հապկից դուրս եկավ, կմտնի ՆԱՏՕ, հասկանում եք, ինչ եմ ասում։ Մանավանդ այդ ժամանակ ընթացքը, որ ինտեգրացիան ՆԱՏՕ չգիտեմ ինչ բան, արդեն Հայաստանին 150 անգամ կիսել են։ Կազախն ու Բելարուսն ու Ադրբեջանցին ու Թուրքը։ Հասկանալա պետք դա, Ժողովուրդ ջան, մի տրվեք սադրանքների։ Հասկանում եք, Փաշինյանը ամեն ինչ, միջև օրս ես չտեսա այդ մարդը սխալ քայլ անի, այս պատերազմից հետո, ցանկացած քայլ հաշված, ձևաց, նա որովհետև նա ինքը չի նստում մտածում, ռազմագետները, դիվանագետները, այն թիմը, որ հիմա նա կազմել է, իսկապես ճիշտ գործ են առաջ տանում։ Ես ասել եմ, ես ռազմագետ չեմ, դիվանագետ չեմ, բայց այսպիսի պրիմիտիվ շախմատային քայլերը ես տեսնում եմ, ես ուղղակի զարմանում եմ, որ շատերը չեն տեսնում և դրա մասին չեն խոսում։ Այսինքն, նա, ով որ բղավում է հապկից դուրս գան կամ հապկը ինչի չի օգնում, դա շատ պրիմիտիվ ձևով է հարցին նայում, ասում է հապկը չի օգնում, դուրս գան։ Ժորժ ջան, սիրելիներս, հարգելիներս, հասկացանք, հապկը մեզ ձեր չի տալիս, բայց հապկից հիմա դուրս գալը մեզ ընդհանրապես ձեր չի տալիս։ Ամենալավ պարագան մեր համար նա է, որ մենք հապկում մնանք, բայց ՄԱԿ-ի մասշտաբով հարցեր լուծենք, ու այդ մեխանիզմը արդեն սկսել է աշխատել, ու ցանկացած սադրանք Ադրբեջանը և Ռուսաստանը, որը անում են, եթե մենք ճիշտ ենք պատասխանում, ի նպաստա մեր գործին այնտեղ։ Ես հիմա չեմ ուզում ասենք անհիմն համեմատություններ բերեմ, հասկանում եք, ուղղակի պետք է ասեմ, դուք համաձայն եք, մենք գնանք 600 զինվորի հետ բերենք, բայց Հայաստանի կեսը տանք Թուրքին, համաձայն եք դա, որովհետև փաստորեն ես ոնց որ նոր բացատրեցի, դա է ստացվելու, եթե մենք գնանք կրվենք մեր այդ քաջ, այդ ցավոք սրտի արևանգված տղեկի համար, պատերազմ անենք, ոչ թե ճիշտ ձևով ասենք Մինսկի խմբով, բանով, շուտապույտ վերադարձնենք, անենք, մենք կորցնելու ենք Հայաստանի մի մասը, հասկանում եք դա։ Մարդիկ կան դա հասկանում են, ու ամեն ինչ անում են, որ չլինի դա, ասենք գործ են անում, բան ասենք հորդորում են, որ հանգիստ մնան, մի մաս էլ կա, որ դա հասկանում է, հասկանալով հանդերձ հրահարում է, որ դա լինի, որովհետև ձեզ ասել եմ, Ժորժ ջան, միակ և միակ պարագան, որ հներ իրենց թալանը կփրկեն, ու այդ Ռուսաստանի շպիոնը, որը միշտ եղել է և նա չի ժխտում, այդ պապկեն, որ թևի տակա խփում գնում է Կրեմլին, նրա գահին գալը մենակ կարող է լինի պատերազմի դեպքում, որովհետև ես ձեզ վստահեցնում եմ, Նիկոլը վրիպեց, գնաց պատերազմ արեց Ադրբեջանի հետ, ջախջախվելու ենք մի հատ ուրիշ մակարդակի, ու հետո Նիկոլին որպես դավաճան և Թուրք և ոչ մեկ արդեն չի ընդունի։ Պատերազմը ոնց էր, չեք հիշում, 44 օրյա, պատերազմը նոր է սկսել, եկավ ասես գնում ենք կրվեն, թե հողերը տանք, բոլոր ասին սանտիմետր հող չունենք տալու, բոլոր անխտիր, ես ինձնից բռնած, ձեզնից բռնած, պարլամենտում են Մարուկյան, չգիտեմ ով, դոդ մոցա, բոլոր ասին մեկ բան չենք տալի, պատերազմը պրծավ, ասին բախի հետ գլուխը կերալ այդ երեխեքի, բաս մեկ գիտեիր տա իր հողերը, հասկանում եք, նույն բանը ստեղ են ուզում խաղան, այսի երկրորդ խաղնա Փաշինյանի գլուխ ուտելու, երկիրը կործանելու, ես ուրախ եմ, որ նրանք չեն տրվում սադրանքների, իսկապես ուրախ եմ, իմ սիրտը ցավում է, ցանկացած վատ պարագայում, եթե առևանգում են զինվորին, եթե սպանում են զինվորին, թեկուզ ուշունց են տալի իմ զինվորին, իմ սիրտը ցավում է, բայց Ժորժ ջան, բերեք մի հատ հասկանանք այդ նժարի վրա ինչ է դրված, ու մի հատ քաշերը, ու մի հատ էլ նայենք այս հները ինչ են անում դրանով,